Կարևորը այն է, որ դու խոսես մարդկային լեզվով, քո ազգի ամենահասարակ մարդկային, ինչպես մարդիկ խոսում են այդ զրույցի լեզվով, եւ ավելորդ խոսքեր չասես։ Ամենակարևորը դա է, եթե դու ավելորդ խոսք չես ասում, իսկ նրանք անում են, որ իբր թե մարդիկ էսպես են խոսում, էսպես չեն խոսում, իսկ ինչու ամպերը դանդաղ ուղտերի նման նոր են ջուր խմած, ջրից բարձրանում, մարդը էսպես կխոսի, էլի Թումանյանը նրանց պես չի խոսում։ Մի խոսքով, կավելացնեմ այս բանը, ամեն բանաստեղծ բերում է ժողովրդի մի նոր գույնը։ Ժողովուրդը անսահման գույներ ու երանգներ ունի իր մեջ, որը ինքը չի կարող բացել ու տեսնի։ Ամեն բանաստեղծ բերում է ժողովրդի մի գույնը։ Մեծերը, Չարենցի պես է կարող է մի 10 գույն բերի, ժողովրդի 10 գույնը եւ 10 երանգը, ենթադրենք։ Ես մի գույն, բայց այդ գույնը ժողովրդին է եւ նա անմիջապես ընդունում է։ Երբ որ երկու հոգի իրար նման են, ժողովուրդ չի ընդունում։ Մեկին է ընդունում, որովհետեւ դա իրենն է։ Այն մյուսը կրկնված է։